Երբ ասում են աշխարհի վերջն է, նշանակում է ցանկանում են վաճառել եգիպտացորենի փաթիվների պաշարը, այլ երբ ասում են առանց խուճապի, նշանակում է ամեն ինչ շատ ավելի լուրջ է. Սթիվեն Քինգ. Ողջույն, ձեզ հետ կրկին Մաշանը և դուք կրկին դիտում եք ավել պակասը։ Անցնող շաբաթվա ուղղաթիռային պրոֆիլակտիկ պտույտների, ինքնամեկուսացման, հարկադիր ստերջացման, համացանցային լեզվով ասած բոցերի և բոլոլաների պոզիտիվ ընտրանին։ Ինչպես գիտեք, մեկնարկել է հանրաքվեի քարոզարշավը։ ԱՅՈ-ի շտաբը ամենայն լրջությամբ մոտեցավ հարցին և որոշեց չխնայել իր ուժերը հանուն ԱՅՈ-ի։ Որոշեցինք, որ մեր Մուրադի Յաբլոնուկա գնալը ոչ միայն Մուրադի պատվի հարցն է, այլ ես կասեի մեր ամբողջ ճյուղի պատվի հարցն է։ Ինչպես ասում են, վարչապետն էր պակասում, այն էլ ուղղաթիռով եկավ։ Վայրեջք կատարեց և երկրի հյուսիսից սկսեց քայլել։ Մի րոպե, դա արդեն եղել էր։ Ու երկրի հարավից սկսեց քարոզել։ Հայաստանի ամենահարավային կետից կսկսեմ քարոզարշավը։ Դե իհարկե, վարչապետին պետական ուղղաթիռով քարոզարշավի գնալու համար մեղադրեցին ոչիստները։ Բայց ինչ լավ անունն է, չէ՞, ոչիստներ։ Գնահատեք է, իմպրովիզեր։ Այդ ոչիստների մեկ այս քաղաքական պրոցեսներում իսկապես իմպրովիզները ամենալավ բանն են։ Ոչ ես չեմ ասել, որ իմ իմպրովիզն է։ Վարչապետը շտապեց փարատել ոչիստների մեղադրանքը։ Պետական պահպանության ենթակա անձանց վրա օրենքի են սահմանափակումները, որ չի կարելի իրենց աշխատանքային գործունեության համար տրամադրված միջոցներ օգտագործել քարոշչության ժամանակ եւ այլն, չի տարածվում, որովհետեւ սա ոչ թե քարոշչություն է, սա պետական պահպանություն է, որից ես չեմ կարող հրաժարվել։ Վերջի վերջո, ուղղաթիռը կանգնելուց փչանում է եւ պետք է երբեմն շահագործել այն։ Ու եթե անգամ վարչապետը չլինի մեջը, այդ ուղղաթիռի անձնակազմը պետք է այդ ուղղաթիռը բարձրացնի, թրցնի, աշխատացնի, որպեսզի այդ ուղղաթիռը չփչանա։ Դա էլ ես չեմ ասել։ Այդ ուղղաթիռը պարտադիր թռիչքային ժամեր ունի։ Այսինքն ինքը աշխատանքային վիճակում լինելու իր արժեքը չկորցնելու համար ժամանակ առ ժամանակ պետք է թռնի։ Եթե նենց ըլնում ա, որ ես օրինակ չիննում առիթ ամիսներով չեմ օգտագործում, այդ իսկ այդպես լինում ա, օրինակ հիմա Երևանից սրանից առաջ վերջին անգամ մի 4 ամիս առաջ եմ ուղղաթիռով գնացել։ Այդ ուղղաթիռի անձնակազմը պետք է դատարկ այդ ուղղաթիռը բարձացնի, թրցնի, աշխատացնի, որպեսզի այդ ուղղաթիռը չփչանա։ Հիմա հասկացա՞ք, սա կոչվում է պետական մոտեցում։ Երբ քարոզարշավը համատեղվում է պետական գույքի մասին մտածելու հետ, այլ կերպ ասած, օգտակարն ու հաճելին։ Ուղղակի պարապ ուղղաթիռեր նստեցին, գնացին, ձեռքի հետ էլ քարոզարշավ արեցին։ Ինչպես կասեր Օստապ Բենդերը. ուղղաթիռը ճողություն չէ, այլ փոխադրամիջոց։ Այ հայելի սարքեցի կինո։ Прилетит вдруг волшебник в голубом вертолете и бесплатно покажет кино. Քարոզարշավի սկիզբն ընթացավ բնականոն հունով։ Վարչապետն արդարաց կատարեց հնարավոր ընտրակեղծիքներին, ավելի ճիշտ անհնարին ընտրակեղծիքներին։ Ես ասել եմ, երկու ձեռներս կկտրեմ, ցույլ չեմ տա Հայաստանու արժանապատիվ հդբարդ քաղաքացու մի հատ ցայնը որևէ մեկը կեղծի, եւ այդ կեղծողի ձեռները առավել եւս կկտրեմ։ Ինչպես ասում են, ձեռքը ձեռք է կտրում, երկու ձեռքը կեղծողի ձեռք։ Մի քիչ այլ կերպ են ասում, բայց ոչինչ, լա։ Հետո էլ ասում եք, բան չի փոխվել։ Իսկ հիշում եք, ինչեր էին անում այդ կեղծող ձեռքերի հետ նախորդ իշխանությունները։ Գարի մը տատիկները պաչեմ, տատիկները պաչեմ։ Ինքնագործ ամպուտացիայի թեման շարունակեց ամենահամով հոտով իմ քայլական Սասուն Միքայելյանը։ Ներողություն եմ խնդրում, բայց պիտի ասեմ, հեն, այդ ես գիտես, կյուղաց տղեմ, կասեմ, ասմա կյասպին տղա ծանվում, բեր մուրախությունից բան ենք կտրում ա։ Վանը, պարոն Միքայելյան, շատ կտրուկ բան էր, շրջադարձ էր, իսկ ինչ իմաստով էիք կտրում, ասում։ Հեմին մեր ձերը
ես ազատություն ես պատկերացրեք ես հաղթանակ է ուրախությունից բռնեք ես իմ ինչեր անենք ժորժ ջան Հա, ես հասկացա։ Պարզապես պետք է շահագործման ձեռնարկում գրել մեծ ուրախության դեպքերում հեռու պահել կտրող ծագող առարկաներից։ Գաղտնիք չէ, որ հեղափոխությունից հետո շատերը եւ իրենց եւ երկրի ապագան կապում են մեկ մարդու հետ։ Հայաստանի Հանրապետության վարչապետ Նիկոլ Փաշինյանի։ Հայաստանի Հանրապետության վարչապետ Նիկոլ Փաշինյանը նույնպես երկրի ապագան կապում է մեկ մարդու հետ։ Եվ հիշեք, որ Հայաստանի ապագա կախված է մեկ մարդուց, եւ այդ մեկ մարդը դու ես, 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 եւ այդ մեկ մարդը դու ես Իհարկե վարչապետը չէր կարող շրջանցել այսօրվա թիվ 1 թեման։ Ուզեմ բոլորիս հիշեցնեմ, որ թու էլի։ Սակայն որպես հմուտ քաղաքական գործիչ այս անգամ էլ նա համատեղեց։ Ոչ, հաճելին ու օգտակարը չէ։ Համաշխարհային համաճարակն ու դեռևս իր դիրքերը չզիջող կոռուպցիոն վիրուսը։ Ավելի շատ համեմատեց դրանց վտանգավորության աստիճանները։ Կորոնավիրուսը չի վտանգավոր, այդ կորոնավիրուսը դրանք են իսկական, որ միջև հիմա մեր պետական համակարգի օրգանիզմը Այո։ Ինչ է կարելի անել։ Դա կորոնավիրուս չէ։ Այստեղ նույնիսկ թութուն է անզոր։ Ու այդ կորոնավիրուսներին իրար հետ հատիկ-հատիկ պինցետով հանելու ենք, տնական արաղով բան անենք, դեզինֆեկցիա անենք երկու կողարկենք իրաց գործերին։ Կարծում եմ շատ օգտակար մեթոդ է։ Եվ հաճելի։ Ֆիզրուկ լծա։ Ողջունեք, դուխներդ տեղը։ Հերոսական ժողովը։ Սակայն ոչ թթի, ոչ խաղողի, ոչ էլ նույնիսկ հոնի թունդ ալկոհոլային ըմպելիքների պրոֆիլակտիկ ախտահանող հատկությունները բավարար չէին առողջապահության համաշխարհային կազմակերպության համար։ Հայտարարվեց կորոնավիրուսի պանդեմիա։ Ես մի բան չեմ հասկանում։ Այդ առողջապահության համաշխարհային կազմակերպությունը Արսեն Թորոսյանի ուղիղ եթերները, ճեպազրույցները, ասուլիսները նայել է, իր կարծիքը հարցրել է պանդեմիա հայտարարելուց առաջ։ Եվ քանի որ ինքը որպես այդպեսին շատ վտանգավոր վիրուս չի համարվում, հատուկ շատ հատուկ կորոնավիրուսը, այո, շատ հատուկ միջոցառումների կարիք չկա։ Նաև կարող եմ փաստել, որ որևէ հանրային առողջապահական լուրջ վտանգ իրենից չի ներկայացնում։ Ես հիմա միանգամից կպատասխանեմ, թե ինչու չի արվել կարանտին բոլորի համար, որովհետև դա ապացուցված չէ, որ աշխատող գործիք է։ Ես ունեմ երկու դպրոցական երեխա եւ պատրաստ եմ իրենց ուղարկել դպրոց, որտեվ չեմ համարում հանրային առողջապահական վտանգը բարձր, որ անհրաժեշտություն լինի դպրոցական երեխաների տեղաշարժը սահմանափակել, հատկապես հաշվի առնելով, որ դպրոցական երեխաները պրակտիկորեն որևէ խնդիր չունեն այս վիրուսի հետ։ Ներկայիս աշխարհը լինելով այսպես շարժման մեջ, պրակտիկորեն անհնար է ամեն ինչ սահմանափակել եւ արգելել եւ մենք չենք ձգտում դրան։ Ամբողջ աշխարհն անցնում է կարանտինի ռեժիմի։ Փակվում են կրթական հաստատությունները, թանգարանները, թատրոնները։ Հետաձգվել կամ չեղարկվել են բազմաթիվ խոշոր զանգվածային միջոցառումներ։ Վտանգի տակ են Եվրատեսիլը, ֆուտբոլի Եվրոպայի առաջնությունը, օլիմպիական խաղերը։ Դու էդ ասա նուններ ո՞նց է նունը։ Այո։ Հետաձգվում է նաև նույնը Եսայանի Մոսկովյան համերգը։ Եվ միայն Երևանի նախկին ավականու նախկին անդամ, Զարուհի Փոստանջանի նախկին կուսակից, Գոր Վարդանյանի նախկին սպարինգ պարտնյոր Մարինա Խաչատրյանը հստակ թվերով գիտի, ինչ է այս ամենի նպատակը։ Իսկ Երևանի ներկայիս ավականու անդամ, Yes, you're my big martyr, do it!
Իսկ Երևանի ներկայիս ավականու անդամ Անի Խաչատրյանը հանդիսացավ մեր հաջորդ ավել պակասի հեղինակը։ Անի Խաչատրյան իր Facebook-յան էջում, դե այսպես ասենք, զգուշացրել էր, որ կոնկրետ հասցեում չստերջացված շուն տեսնելու դեպքում հնարավոր է ստերջացնի համապատասխան հոակի ամբողջ անձնակազմին։ Իկին Խաչատրյանի զայրույթը հասկանալ կարելի է, քանի որ շները հարձակվել էին նրա երեխայի վրա, բայց ստերջացնել Իկին Խաչատրյան։ Այո, այս նիստին, հա, այդ իմ ասած ստերջացումը, կտեսնեք, մարդն չեմ կարող ֆիզիկապես ստերջացնել, ես ի նկատի ունեի, նորից եմ կրկնում, ավականու նիստին, որ այդ մասին խոսելու եմ, դա փոխաբերական իմաստով էր գրված։ Միգուցե սճակերտներ էր, պետք է այդտեղ դնել, չեմ հասցրել դնել։ Չեք հասցրել, լինում է։ Ի դեպ միջև հիմա։ Իսկ այդ թափարող կենթանիների վնասազերծում հոակը հասցրել է 3000 շուն ստերջացնել, պատվաստել և համարակալել։ Ճիշտ է, 8 ամսում, բայց հասցրել է, չէ՞։ Սակայն Անի Խաչատրյանի դժգոհությունը դրանով չի սահմանափակվում։ Նրան դուրս չի գալիս նաև, որ այդ հոակի տնորենի պաշտոնակատարն ու փոխտնորենը նախկին ոստիկաններ են, իսկ քարտեզավորող հսկիչն էլ կարգին հաղորդման դերասան է, նույնպես նախկին։ Թափարող կենդանիների վնասազերծման հոակում Factor TV-ի այցելության պահին տեղում էր միայն Աշոտ Մելոյանը։ Նա հրաժարվեց հարցազրույցից, սակայն նշեց, որ աշխատանքին դումվել է հայտարարությամբ։ Սպարտակ ջան, էդ ինչա ձեռքումը։ Շունի։ Ահա, շատ լավնա Սպարտակ ջան, շատ, շատ ուջույն Շունիկա։ Հանգիստ, ինչա Շունիկի տանը։ Դուզի։ Միթե վերջին պոետն եմ ես։ Ահա այսպես կարելի էր վերնագրել Արմեն Աշոտյանի Facebook-յան գրառումը, եթե Facebook-յան գրառումները ընդհանրապես վերնագիր ունենային, և եթե Աշոտյանը լիներ վերջին պոետը։ Երեխեք, Արմեն Աշոտյանը կոմպոզիտոր չի։ Իր գրառման մեջ Արմեն Աշոտյանը պատրաստակամություն է հայտնել կառավարության կարանտինի։ Թութութու։ Համաձայն եմ։ Կառավարության կարանտինի երգը գրել և նույնիսկ տարբերակներ է առաջարկել։ Մասնավորապես, դիմակը դիր, ընդդիմադիր, դեղերս բեր, իմ զուգ ընկեր, մի զելացիր, մեկուսացիր, ջերմիր ծածուկ, այ դուրս պրծուկ։ Մենք ընդունում ենք Արմեն Աշոտյանի չելենջը և առաջարկում ենք մեր տարբերակները։ Բաժակդ բեր, իմ կուսակից, գուցե նաև վիրուսակից, երկու դիմակ, մի ալկոգել, այդ որտեղից ես կպցրել։ Բռնել են կորոնավիրուս, մի հայ, մի վրացի, մի ռուս։ Չուտել չղջիկ, չանել պաչիկ, լինել առողջ ու երջանիկ։ Բարի լույս, տիկին արուս, եկ տեսնենք, ունես վիրուս։ Եվ վերջում այսպիսի մի բանաստեղծական լայֆհակ. Ունես դրամ ու լարի, շուտ վերածիր դոլարի։ Հարգանքներով իսկական պոետ Արմեն Աշոտյան։ Սրանք էին անցնող շաբաթվա ավել պակասները, ձեզ հետ էր Մաշան, դե ինչ, շարից փորձանքից, հեղափոխության պահապաններից հեռու։ Ավել պակասի համար է ներող կլինեք։ Եվ այդ մեկ մարդը դու ես, եվ այդ մեկ մարդը դու ես, եվ այդ մեկ մարդը դու ես։